Գործարան 57-ին եք դուք լսում կամ դիտում լրատվական ռադիոյ եթերում հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ սկսում ենք <th> արմուղեղով հաղորդումը առաջին խոսափողի մոտ հյուրընկալել եմ Մանթաշև գործարանների միության Ամահ հիմնադիր եւ նախագահ Վահրամ Միրակյանին երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանն է աշխատելու ողջուն Վահրամ։ Ողջուն։ Շնորհակալ եմ, որ եք եղեք։ Ես եմ շնորհակալ։ Մի կարևոր հարց, որ այսօր պիտի քննարկենք, դա ուզում եմ թողնել մի փոքր ավելի հետո քննարկենք։ Երևի թե սկսենք այս պահին տարադրամի տտանումներ փոխարժեք, որը բիզնեսի վրա բավականին մեծ ազդեցություն է ունենում եւ շատ ընկերություններ փոքր ու մեծ ընկերություններ խնդիրների արխիվ են կանգնած դուք որպես ներկայացուցիչ էսպես ասած ոնց էկ տեսնում էս խնդրի լույսում ի՞նչ տարբերակներ ունեք եւ մանտաշев գործարանների մի union-ում ինչպես է քննարկվում հարցը մանտաշյանց մենք բան ենք ան կար փոխվել ենք մանտաշյանց հիմա արդեն փոփոխություն իվել է հա աջի ժամնակ հա բան կա ասենս մի էս կուրսի տատար մնաց կապված մս հաշկացում կամ միջազգային 1959 թվականն է մտել, երբ הולנדիայում հայտնաբերեցին գազ, הולנדիայը այդ գազը ներքին աշխարհները ամբողջությամբ բավարարեց, սկսեց արտանել, ու բան եղավ, մեծ քանակի արտաժույթ մտավ הולנדիա այդ շրջանում։ ու ժամնաթիntասկում ինչ վերեց դրան, ժամնաթիntասկում վերեց, որ հոլանդական տեղական արժույթը, չեմ շումիջère ժամնակ, սկսեց ամրանալ, ոնց որ հիմա դրանն է ամրանում։ Ամրանալու արդյունքում եղավ, որ հոլանդական արտանողները ուժեցին, արտանող ընտերությունը սկսեցին փակվել, արտանուն թե հրացան թե պրոդուկտ ամոնիա վերաբերվում էլի ու իրա ն այնուամենայնիվ շատ եկան ռեակցիաով փակ դուժեցին շատ ոլորտներ՝ յուղատեսություն եւ անիվան, բայց մեծ տնտեսություն աճում էր Հոլանդիայից ու այդ ոլորտի մարտիկովքեր որ դուրս էին գալիս, ասենք խաղող յուղատեսություն, խաղողը դա ճիշտում եմ, չի կարող խաղողը աճեսնել, որովհետեւ չի կարող արտահանել այդ խաղողը, քանով որ ազգային արժեթիվ բարձր է ու մrcնակ չի հատարվում արտահանողը դրսում կամ խաղողի ստացած ապրանքները։ ու այդ մարտիկ դու ինչ են եվ են գնում են գազի ոլորտում էին աշխատում։ ու ճիշտ է, սպառումը կոլոպսի անկում։ Ահա ու դրանից հետո իրենց սկսեցին արհեստական ցածրացնել ազգային արժույթը։ Այդ հոլանդական հիվանդությունը 58 հի, հի, թվականին սկսեց Հոլանդիայում, բայց հետո շատ-շատ երկրներ են տիրառել, հիմնականում եղելա դա որոշակի բան հումքիրի հում հայտնաբերման հետ կապված։ ինչեմ նաֆտեն հայտնաբերում, ինչեմ բրինսեն հայտնաբերում կամ այլ բաներ արտադրյալ շատ է մտնում երկիր ու սկսում է պայթեշնատ ընտանտությունը ազգային արժույթի ամրացման միջոցով։ Մեր դեպքում չկա այնքան շոր բնական հանածո որ արցունքում մեծ արտահայտութե մտել, բայց մեր դեպքում ոնց որ Ռուսաստանով ফোর্স մաժորի արցունքում Հայաստանը մեծ քանակի արտահայտութ եմ մտել։ Էստիյական կարևոր չի է արտահայտութ, ինչի է պատճառով լինում, կարևոր դրա մտնելու հետևանքը։ Եթե որ արտահայտութ մտնում է, տեղական դรามը սկսվում ամբողջանալ, տեղական դรามը ամբողջանում է երկրի այն ավելի կայուն ու պինտ իրական գիտե՞ք բոլոր գիտե՞ք բոլոր որը որ արժեք ստեղծող ViewHolder-ներ են բացի ներկրումից էլի բոլոր արժեք ստեղծող ViewHolder-ը դուժը ներկրում չի դուժում այլ ներկրում արժեք չի ստեղծում գիտե՞ք ներկրումը հարցը հակառակը երկրի հարստությունը հանմ է դուրս ըհը Այդ բոլոր woroshner, ներդրումային ֆոննա տույժում եւալվալ, այսինքն չէ նախտինում եթե մարտը Հայաստանում ուզում են ներդրումաներ, պետք էр մի միլիոն դոլար, կամ ջեմ 10 միլիոն դոլար ներդրուման համար, հիմա պետքա 13 միլիոն դոլար, այդ նույն ներդրումային պրոյեկտը իրականացնելու համար, որտեվ դոլարը է ժանացել է ի մեր երկրում։ Այսինքն բոլոր տեսանկյունից վնասա, ቱրիզմի տեսանկյունը վնաս է, եթե նախտինում արժեր 1000 դոլար այդ փաթեթը, հիմա արժի 1300, նույն փաթեթը ոչ բան չի փ թանկացելա ቱրիզմը ամենից թանկացելա ինձ մոտ ու հետեւաբար դա հասա ճիշտ էսպայ դրությամբ արտարժույթը մեր բարձրանումը դրա հաշվին կարողանում են պահել ինֆլացիան, Կենտրոնական բանկը ժամանակ առ ժամանակ է բարձանում այդ թվերով 10%-ի համանունըն պահում ինֆլացիան, բայց դրա համար կարճ ժամկետ լուսումա ճիշտ էսպայ ինֆլացիա չկա այն զանգվածները ողող չի առաջանում իշխանությունների նկատմամբ, բայց երկար ժամկետ հաճոյթը էսպայն արդեն ողողի ալիքը դիմալով մեծանում է որը դե ավելի շատ դիներ, ավելի շատ կմեծանար 15% էինք ասել որ կլինի ինֆլացիան, եթե չիչացնեին դոլարը, եթե չբարձացնեին հայկական դրամը։ Ու դրա հա ինֆլացիայի կարճաժամկետ ոնց որ կարելի ասել հա համատարր դրական լուծում կա, բայց երկարաժամկետ շատ-շատ վնասակար է, որովհետեւ ռեալ սեկտորը արտահանող ու ռելս գործող տնտեսյան սեկտորները ահա որ դժոմ են հենց հիմա, ու շառավանքը դժгел, փակվել եւ այլն եւ այլն, էլ էտ արմով շատ տեղավոր իրավիճակում ենք Դո, Դուք ինչ են։ են։ լույսում եք պատկերացնում այդ լոցումները տարբեր են օրինակ որոշները որ եկոնոմիկայի նախարությունը կազմակերպել է բայց այս պայդրությամբ ոնց որ դեռ այդքան լավ ազդեցություն չի ունենում օրինակ բանային արել անվճար սուբսիդավորվող և արկերը որ տեխնոլոգիաներ ներկրային դրսից դա ինչ ալում այդ բերվում նրան որ դոլարը դուրս կգαλλես երկրից դոլարը դուրս է գալիս պետք է սկսի արժեավորվել չէ ու այն միջնյու ժամանակ اپդեյթ ելնում թարմանում է մեր արտադրական բազանը اپդեյթ թարմանում բայց հարցը որ այդ մասշտաբները այդքան չեն որ բանը եթե չեմ սխալվում 38-ը 40 միլիարդ դրամի բաներ եղա, պատվերեր եղել տեխնոլոգական բաների, վերազինման պատվերներ եղել, որ այսինքն ոչ իշքան ան մոտ 80 mm -hmm. միլիոն դոլար երկրից դուրս ագրացել դոլար այդ առով, բայց այս տարվա ընթացքում 1.5 միլիարդը մտել հավելյալ դոլար, մոտ արդենս մի քիվեին ասում Ահա ու հետեւաբար այդ 80 միլիոնը այդքան ազդեցություն չի կարող ունենալ կурսի վերականգնման համար էլի։ Այսինքն՝ տարբերակներից մեկը այդ տարբերակներից մեկ դրան դրանմանը շուտ ծրագրերի խրախուսումն է։ Ես ինչ-որ առմով հասկանում եմ Կենտրոնական բանկի մոտեցումը այդ инֆլացիայի դեմ պայքարի, բայց դրա փոխարեն պետք է ակտիվ ծրագրեր իրականացվի բոլոր այդ արտահանողների եւ արտանման այդ կապված ընդհանուրությունների սուբսիդավորումը ակտիվ։ Սկսած նրանից ճիգ դեմ, օրինակ, արտանման դեպքում պետք է սուբսիդավորի բերնա փ սબસիդաուրվի օրինակը սկսած դրանից ավարտած ասենք ի դեմ ծրագրավորման IT ինժեներության սબસիդաուրմամբ իբանով, այսինքն էստեղ ոնց որ էկոնոմիկայն ախորություն ակտիվ պետք ներբեթ գոնե բոլոր ոլորտների թեմայով սկսած ներդրման ոլորտից մինչև կառուցապատում, որin որ առաջվում է ես կուրսի տատանումը, իսկ ես կուրսի տատանում շատ ոլորտներին առաջվում։ Ակտիվ պետքը քալեր արվի, դերաթե համ IT-ի ոլորտը հետ կապված իշխոր ծրագրեր կան, բայց իշխոր կաղում է պետական բյուրոկրատիայի դանդաղաշարժության պատճառով։ Իսկ ռելոկացված ընկերությունների համար, արդյոք այս իմաստով եւս խնդիրներ կան, դուք ո՞նց եք։ Երջե, դե, երջեն, ի՞նչ տարբերություն, ռելոկացված ընկերությունը, ռուսական ընկերությունը, որը ինչու ըն ո՞ր ընկերությունները ռելոկացաց են Հայաստան, ունեն նրանք, ովքեր որ աշխատում են արևմտյան շուկաների հետ, չէ՞, դոլարով են աշխատում, եվրոով են աշխատում, այդ ընկերությունները ասենք չէ, մեն իհարկե ոմսեկան 100000 դոլար է 100000 դոլարով ստանում են ասենք 50 միլիոն դրամ ու կարողանում են իրենց այստեղի ծախսերը փակեն 59 50 միլիոն դրամի առանձաններում հիմա այդ նույն 100000 դոլարով իրենք ստանում են 39 միլիոն դրամ չէ այն ժամանակ 48 էին ստանում հիմա 39 միլիոն դրամ է ստանում ու հետեւաբար այդ նույն 100000 դոլարով 30 միլիոն ու իրենք ինչ պետք անեն իրենք էլ մրցակցությունը դժվարում իրենք պետք է այս ծառայությունը դինը բարձրացան եւ այլն այսինքն մենք նաեւ վնասում ենք այստեղ մում ճարիաթի ճարիքի փոկր փոկր մասն է բայց ամեն դեպքում այս քանթիրա կարող ենք ասել որ պետությունը հրահանգ չի տալիս եւ հստակ չի կատարում այն անելիքները, որ պիտի արվեն դրա համար մենք հիմնականում ես խոճապային տրամադրություններն ենք ունենում եւ հարց ու պատասխան չկա, այսինքն լուծումների փնտրտուկ դրան զուգահեռ համագործակցություն այդ ֆոնը դատարկ է մնաց հետո։ Դանդաղկոտությունն է հիմնից ո՞վ հիմնական խնդիրն է, լե՞ բան է պետության կողմից, ո՞նց էր միշտ եղել, այլ ասին պետությունը հիմնականում մեծսկայական բյուրոկրատական կարծիք ու կոնկրետ մեր պետությունը երբեք չի առrazացել vorakial բյուրոկրատիայով, մեր մոտ բյուրոկրատիան միշտ անvorak ու դանդաղ ու փդացա եղել, հիմնական դերասած մեծ amassian պետական բյուրոկրատիայի ու նույնն էլ հիմա է դեր ունենում, այսինքան որ պետք է գտրու կարա գործողություններ անցնել, ընդ թե նայ վ իրալ մեջ թե մի քանի նախարություն կան, որ այս հարցը տարածվում են դա ֆինանսների նախարությունը, պեկը եւ էկոնոմիկայի նախարությունը տետրոնկա բանկային։ Ահա իրենցն էլ որը հարցերն արուսման ու իրար հետ ոնց որ չեն կարողան ու ընդհանուր լուսում գտնել, նայ վ դրա պատճառով է ցածկվում։ Նույն դե՝ մենք ավելի ինտենսիվ էկոնոմիկայի նախար庁ի հետ են աշխատում, դիտեմ որ էկոնոմիկա նախար庁ը փորձում է, բայց ամենից շի որ կարողանում է համոզել իրենց գոլեգաներին ընդհանուր որոշում ընդունելու համար։ ըհը Վահրամ Հայաստանից մոտ 60 մեծ գործարար, 60 հոգանոց պատվիրակություն Yerevan-ում եղել է Business Week-ին Դուբայում, դուք իրենց շարքերում եք։ Եղել։ Կոսմետիկ չնայ։ Այո։ Ինչպես անցավ ինքի մասիններ այս շափատը եւ ամփոփում եղավ ինչ ինչ որոշվեց, ինչ արվեց ընթանում։ Հետաքիր էր շատ։ Մենք այդ Business Week-ն որ ֆորմատը մշակում ենք, որ այս տարի մենք որովի երկիր մեկ շաբաթ կնանց դե երկիր ուսումնասիրենք, դե բիզնես tour-ը անենք, հասկանանք ընդեղ օրենսդրական դաշտը, հասկացն ανταնակ ընդեղ գործարանների հետ եւ այլն։ Այս անգամ ոնց որ բիզնես week-ը բան ելավ մեր հետ զուգորդեց Դուբայի մասնաճյուղի բաժնությાંցի, մեր հինգերորդ մասնաճյուղը ներartեն Դուբայինը։ Բայց գլոբալ այդ ուզում ենք շարունակենք այդ բիզնես week-ի շարժանակներում ու շատ-շատ գործարաններ ոնց որ ծանոթացան ընդեղ ընկերների հետ, ծանոթացան նոր ոլորտների բանը շատ է ճիշտ է, որ շուկաներ են կալելու, ճանաչելու եւ ավելի գլոբալ գործելու։ Մեր համար շատ կարեւոր է, որ բիզնեսը գլոբալ գործի, որտեղ մենք 14 միլիարդ հնայով տնտեսությունում չենք կարող մեծ բիզնեսներ ունենալ։ Այսինքն Հայաստանի ուժեղ տնտեսության համար պետք են 20-30 միլիարդանոց արժեք ունեցող ընկերություններ, իսկ երբ որ երկրի հնան 14 միլիարդ դոլարը դու չես կարող ունենալ 20 կամ 10 միլիարդ դոլարով ընթերցոն աշխատող ներդրին շուկան պետքա դուրս գալ դրսի շուկաներ։ Դրա համար մենք էդ քաղաքականությունը ախրացում ենք, հատկապես Դուբայը մեզ համար կարևոր է, որովհետև Դուբայը Դուբայը մեծ տարած ճարժանը ֆինանսական կենտրոն է, կարելի է ասել աշխարհի ֆինանսական կենտրոններից մեկն է տնտեսական, բայց ավելի շատ էս մեր արևելքի արևելյան շրջանը արաբական աշխարհի կենտրոնն է, ֆին կենտրոնների սպեկտրա ֆինանսական, այդ առումով շատ կարևոր է ու նó massa շատ կարևորն է մեր մասնաճյուղի ծածումը, այնտեղ այնտեղ էլ մենք շատ հաջողված ուժեղ կորցարներ ունենք, հայ, որոնց հետ պետք է սկսենք համոգորցակցել արշավը։ 5-րդը մասնաճյուղը բացեցիք, նշեք շտուտը։ Ա արդյոք այն արդյունքները, որin սпасում եք, կյանքի է կոչվում ունեն, եւ նպատակներ կան թիվը գնալով համալերել։ Դեռևս ծրագրով գնում ենք, մենք այս տարվա նպատակը դրել էինք 10 մասնաճյուղ ունենալ եւ 240 անձ համ Հայաստանում ըհը արդեն ունենք 200-ից մոտ 20-15-20 ամtham Հայաստանում։ Ինչու՞ ինստուտուտը հասնենք մինչև 240-ն տարով ավերջ, իսկ աշխարում ունենք եսփայն 5 մասնաճյուղ, բայց մի քանիուրի սփաստումը մասնաճյուղ յումրիում, հետո Վանաձորում ու մինչև տարով վերջ դեռ պլաններ ունենք Բեռլին և Աթենքը։ Հնարավոր նաև Կապան ինստիտուտը Կապան Դյումրի Վանաձրով Հայաստանը կբավարարենք Հայաստանում այլ մասնաճյուղեր բացելը, բլյուս դրա արդեն հն, հնարավոր թերան է թերանել հասցնանք, գիտեմ, շատ երկար ժամանակ աշխատում ենք, այսինքն տարվա պլանը 10 մասնաճյուղներ, ընդհանրապես կարծում եմ պետք է որ հասցնանք մինչև տարվա վերջ 10 մասնաճյուղի։ Իսկ ինչպես է ընդերվել քաղաքները, ինչպես են ընդերվել քաղաքները, ինչ սկզբունքով։ Մենք բանով են գնում, ասենք մենք նայում ենք հայկական համայնքի հայկա պոտենցիալով, ասենք եթե մեր մոտ մինիմալ շեմը, որ այդտեղ մասնաճյուղ ունենanak, պետքա 10 կորցալար, այդ քաղաքից ասի որ ես ուզում եմ միանալ մանտաժյանցին, 10-ը մինիմալն է։ Հիմնականում ավելանում 15-20, 14 չի դեմ է տենց, բայց 10-ը թիվը մինիմալն է, որի դեպքում եք մասնաճյուղ ենք ուննում, այսինքն եթե լինում է մի լիդեր ու մեն ժամ տեսնում եք որ արժեքային եւ գավառական արմուվ իրար այդ համատում ենք ու եթե այդ մարտը կարողանում է հավաքելիս շուրջ 10 կորցալի այդ դեպքում նդ այդ քաղաքում բացում եք մասնաճյուղ։ Ահա։ Բայց հрам Գյումրիի մասով հասկանալի է, որովհետեւ հատկապես վերջին շրջանում բավականին էս բիզնես ոլորտում ակտիվացում նկատվում է, բայց Կապանի մասով մի քիչ տարօրինակ է հնչում, որովհետեւ այդ մասին խոսք գրեթե երբեք չի գնացել, որ Կապանում բիզնեսում հետաքրքրվողներ կան, այնտեղ ճիշտ это волоротъ аҷуме темпере лавен Ինչ վիճակում է այս պահին Կապանը այդ իմաստով։ Միջին վիճակագրական տեսանկյունից Կապանուն վիճակավել լավ է, քան նույն Ղումրիում կամ Վանաձորում, ինչու որովհետև այնտեղ կան խաշող սեկտորներ, որոնց իրենց հետից տանում են ամբողջը, դիտենք Լեռնամետալուրգիան այդ խաշող սեկտորները, որը որ ապահովում է, որ միջին վիճակագրական, չգիտեմ, եկամուտ ամեն մի ընտանիքում շատ ավելի բարձր է, քան նույն Ղումրիում կամ Վանաձորում, որովհետև իրենք բարձրական աշխատաբարձր աշխատում են լեռամետալուրգիայի ոլորտում։ Այս չի վառնի վճառողն է 10 سنتումս կապանը ավելի լավ վիճակում է ուղղակի կապանը կարծես խնդիրներնա որ մեր տեղակատվական դաշտից մի քիչ շատ հեռու է ու կտրված է այդ ապանը հիմնական խնդիրը կարծում եմ երեւան քաղաքի ռազմական իրավիճակն էլ արդյոք խանգարում է դրան։ Հա դրանից առաջ էլ այդպես եղել է, իմիշտ Կապանը հերը եղը։ Մեր համոր Կապանը կարևոր որովհետև Սյունիքը ռազմատեխիկ նշանակություն ունի ու այս Արցախի հետ կապված, Ղրուսների հետ կապված այդ նշանակությունը շատ ավելի կտրուկ մեծացել է։ Դրա համար մենք ամեն ինչ անելու ենք, որ դա բիզնեսները Կապանի ավելի հաջողակ եւ ուժեղ լինեն, ոնց որ մարզային խաղակների ինչ է լինում երբ որ մարզային քաղաքները միանում են մանտաշյանցին մարզային քաղաքների միանալով շատ այդ բիզնեսներ հնարավորություն են ստանում աշխատել Երևանի բիզնեսների հետ ով գլոբալ են կարողանում աշխատել Մոսկվայի հետ, չգիտեմ, Լոս Անջելեսի հետ, Դուբայի հետ, Եվանիի բայց նկատունը մեր անդամներ այդ այդ երկր այդ քաղաքների բայց ամենակարճն ու արժանաթավորը կա դինքս ասեմ Երևան հետ աշխատան օրինակ մեկը կապանու մարդ լադրում է ասենք իհարկե կատամ մթերք կարողանում է այդ կատամ մթերքը վաճառել Երևանում սուպերմարկետներին, կարող որ այդ սուպերմարկետների հետ որենք համադրի կամ տնօրենը մեզ ակումբ անդամը։ Հա, ասեմ, մռոցասի Ստեփանոյի յերտումեն են բացվում 10-12 նոյեմբերի, 12-ին գնալու են, 13-ին էլ Ստեփանոյի մասնաճոցն են բացում, որը ելի այդ նույն նպատակ ունի, մենք հավաքում ենք Ստեփանոյի բիզնեսներ, ում ապրանքը, որ կարող ենք այստեղ վերել եւ վաճառել ու իրենց այդ տենց բանը երխորսությունը սկսում, որ օգնենք ընդ այնտեղ սեփանատերտուն այո արդեն ակտիվ հա մենք որովքեր որ ցամկություն են հայտնել որ մեանան ակումբին արդեն մենք երկու հանդիպում ոնց որ արել ենք ընդ մոտ 15 բիզնես սպայ դերությամբ եթե խոսենք արտադրության մասին ինու արտադրություններ կան մի քանի հատի մի երկու-երեք ինու արտադրություններ կա ո կաթամտերի արտադրություն կա մումբուն այնտեղ հիմա ճիշտ էսպայեն մենակ ներսում աշխատում բայց իրենց այդ աշխատելու ենք որ մեծաս են արտադրությունը որ Երևանը կարողանան արտահանել ըհը տես ինչ-որ տարբեր ինչ-որ կավի հետ կապված ցերագործ ինչ-որ բաներ խողիկներ ծերագործման, բայց մեծ շրջանառության պելի ծերագործում։ Իմ մոտ ոնց որ շրջանառության շեմ կա, որ դրանից փոքր չեն կարող միանան։ Հա, հենց դա էի ուզում հարցնել Ձեր թիմին միանալու համար, ինչ չափանիշներ են գործում եւ ինչ մասշտաբների պիտի լինի ծեռնարկությունը, որ պեսի դուք կարողանաք Ձեր դռները բացել հենց արդեն։ Դասի Երևանում մենք դրել ենք շեմ 150 միլիոն դրամ տարեկան շրջանառության, ڇا գալիս է դրանից որ Ես չեմից սկսում միջին բիզնեսը, ոնց որ միջին ու մեծ բիզնեսի համար այն ꊽը ավելի շատ դիսկավորված ու մարզերը միջի ավելի փոքր schéma, բայց մոտավորապես այդ ցամաններով ապատիթվում, այսինքն մարդ պետք է բիզնեսի հիմնադիր լինի այդ շարժանակներում որ բիզնես պետք է ունի իր հիմնական զբաղմունքը լինի։ Այսինքն ու չինեմ քաղաքապետ տեղակալ մի առժանակ նաև բիզնես ունեմ ու ո՞նց չեն կարող մեր մոտ անդամակցեն։ Այսպես հետեւե՞ն հորիզոնալ հորիզոնականում հենց բիզնես։ Մենակ միակ հորիզոնականն է որտեղ որ որոշ ոլորտներ լավագույն մասնակիցներ մեզ միանում։ Ասենք, ի դեմ հարկային գծով լավագույն մասնակիցն է դա հարկային պետի տեղականի nacht-ին։ Nacht-ին ասած մի կանեմ Սարաջե դուրս էתי, մեր մոտ հարկային գծով էքսպերտ է մեր ակումբում։ Օգնում է ակումբականերին հարկայինի հետ հարցերի կազմորման գծով։ Կամ, ի դեմ ունենք մեր մոտ ռասիսի էքսպերտի ցենտր կառըց, որը որ 17 երկրում կա, իրեն օգնում են Ռուսաստանից ինչ-որ ապրանքներ արտանես, օգնում են նրանով, որ նաև համ ֆինանսավորում են համ գտնում են մատակարարներ եւ անլիվային օրինակին հللելի որպես էքսպերտ մեր անդամը որ օգնի մեր շահյուրություններին ավելի արդյունավետ աշխատել ռուսաստան հետ նայ վինանսավորում են այսինքն եթե ռուսաստանից գտնում ես, չի գամ մոնզերոցիքա աշտիստակ անձերոցիկ եւ ուզում ես ներկրես հայաստան, բայց գումար չունես, իրենք իրենց առանձին ֆինանսավորումն է որ դու այդ ապրանքը берես, ֆինանսավորումն կամ ստերին դերյությունը կամ ռուսական ընկերությանը գումարը վճարում են, առանց տոկոս փող են տալիս, ենե վարդ են տալիս, առանց տո ներգրավել ենք մեր մոտ էքսպերտը քարքավիճակ, բայց 99%-ս է կօգտարանում, որպես էքսպերտ մի քանե հոգի են, 3-4 հոգի են էլի, մնացած կօգտարանում։ Գալով Դուբայում ձեր մասնաճյուղերի ծածկմանը բավականին մեծ աշխատանք տանում եք այդ իմաստով նշեցիք նաև, որ այլ երկրներում եւս նախատեսում եք։ Մասնաճյուղերի բացում հետաղքիր է, եթե փորձենք գնահատել։ Պետությունը այդ իմաստով արդյոք այդ ճ압 աշխատանք տանում է այլ երկրների հետ համագործակցության։ Ա պետության հետ կապված յոգուս <tune> աջակցություն ձեր կողքից։ Ես որ շփվում եմ պետության հետ, նայած դե որ ես իր կնում եք այդեղ դեսպանտանը առաջինը փորձում եք շփվել։ <thune> Դեսպանտներն իսկան շատ լավ են աշխատում, դեսպանտներն իսկան ված են աշխատում, դեսպանտը կար որ թկացում են ինձ վրա, դեսպանտներն իսկան որ մի անգամ էլ շատ լավ են ընթանում։ Շատ տարբեր է ինձ մոտ ոնց որ բանը պետական HR-ը, այսինքն HR-ի ծառայությունը, որ կադրերն են նշանակում տարբեր տեղ, այդքան էլ ոնց որបាន չի էլի, լավ լավ վիճակում չի, հետեւաբար որոշ կադրեր լավն են որոշվում են։ Այսինքն դա բան չկա էլի, մի միանոման տեսակի չկա։ Ա հա նույն բանով, ասենք Իրանում հա Իրանում էլ ենք աշխատում բաց ենք մorrow's assessment։ Օրինակ Իրանում ասենք արիստրի կծորտ, շատ աշխատած, նախատեսող երկրները։ Ա նախատեսող երկրները։ Այդ իրականում դիդեք ոնց է մեր մոտ մենք ասենք մի 20 quality-mass-ի հետ աշխատում եք, մենք, մենք ավելի շատ ոչ թե երթի-երթի են գնում allocation-ը, որտեղ 3000+ հավություն կա, մենք այնտեղ պոտենցիալներ կմասնաճյուղի։ Ու մեր մոտ ոնց որ աշխատում ենք 20 խաղի հետ, ընդհանրում զտվում են շատերը։ Մեկին մենք չենք հանում, մեկը ինքը չի անում, մեկը չի ստացվում, եւ զտվում մնում են, էլի։ Դրա համար հիմա այս պայն, դրա համար ընդհանրապես շուտ նոր բաներ եմ հիշում, էլի, որ այդ աշխատում ենք։ Նույն Թեհրանն է ինտենսիվ աշխատում ենք Թեհրանի հետ, բանը, Ամերիկայမှာ ճամագո մեխանիկ հագներ ենք աշխատում Չիկագո Նյու Յորք։ Այլա դելոսանժելս մարդ ենք ապինել մի տարի հանաբար կբացենք։ Հայ բանով հայ Հայաստանի Թբլիսին ենք փորձում, հետաքրիր է մեր տարօնակ համայնք ունենք ընդդեղ էլի։ Ինչ մի մասով տարի։ Շատ են եւ պասիվ, ոնց որ amaç չեմ որ իրենք ունեն ենց համ հա արդեն ինտեգրված են վրաստանում ռուսաստանում էլ է ինտեգրված ռուսաստանը հայերեն ինտեգրված բայց ավելի լավ վիճակում են քան վրաստանում վրաստանում ես միծեք ոնց որ թիբ թ빌իսի մոտ կապս էլի ջավախի չեմ ասում իրենք ոնց որ ամաչան որ հայ են կամ կամ թաքցն թաքցն են ա ինտեգրվում վրաստան այդ երևի դերթին ճնշումն ա վրացական հասարակության հայը իհեշտ է ինձ է միա պրոցեսի մեջ է գտնվում ընդհանրապես ամբողջ մեր սփյուռքը ոչ շացածող կարույց է դա պետք է միշտ հիշենք Ես ինքսպյուրկը միշտ ոչնչանում, միշտ պակասում է։ Ու սպորտի աճելու մեյակ գravakan է Հայաստանից արտագաղթն է, ուրիշ տարբերակ չկա, թե չէ ցանկ ծալ մոդելի դեպքում էլ սպյուրկը պակասում է։ Ու այդ միֆը, որ մենք 7 միլիոն մարդ ունենք, ամ 6 միլիոն կամ 5 միլիոն, եւ այլն, այդ այդ միֆը տարեստարի այդ թիվը տարեստարի փոքրանում է։ Մենք ունենք համատարար կայուն սպյուրկ իսլամական երկրներում՝ Իրան, Սիրիա եւ Լիբանան։ Հիմնականում այդ երեք երկրներում ունենք, ահա, այս վերջի շրջ Նրանեն تاسو comment-ը շատ կտրուկ pakasել եւ փոքրացել է ամեն հայկական ու այդ մարտի գնացել նույն Ամերիկա, գնացել են իգրեմ Հոլանդիա դերմանի, որտեղ որ շատ արագ եւ արծունով է զուլվում են։ Իսկ մեզ պետքա Հայաստանից դուրս սփյուռք, որը կաճիկը մեծանա, թե՞ մեզ պետքա Հայաստանը, որտեղ հայերը շատ կլինեն, որ տարբերակնա առավել շահավետ։ Մնականաբար մեզ պետքա Հայաստան, որտեղ որ բոլոր հայերը վերտան վերադառնան հայրենիք որիշ տարբերակ չկա, ցանկացած այլ տարբերակում մենք կօգտցնելու ենք այրին։ Ահա։ Ժամնաթի հարցը այդ կցնը, նույն Լեհաստան բանից հետո Անի յանքոմիտետը 300.000 հայ դեղափոխվել է Լեհաստան 11 հյուր դարում это 300.000 хаի հիմա մոտավորապես այնտեղ չինեմ հաշվարկեին անում իշքան 5 միլիոնը լինելու 10 միլիոնը դեռ շորդանս թիվ էր գալիս էլի լավ մեծ թիվ էր գալիս եթե իրենք մնային հայ այսինքն այսօրվա կա դրությամբ լեհաստանում ունենք 3000-ից 30000 հայ թե 5000 հայ բայց դրա փոխարեն լեհաստանը շատ-շատ տարանդարու գործիչներ սկսած հրազմական ոլորտից վերջածած քրականություն դիտություն եւալ եւալեն իրենք ցագումով հայ են հասարակությունները փոխհասման բայց շատերի դեպքում դիտեն իրենք դիտեն մեն տեսեք, ու ընցող ու փան։ Շնքը մեկ է զուլվում, ինչ ուզում է լինի, մենք մեկը կօրցանու ենք սպյուրկը։ Դա սերունդ, սերունդ արդեն փոփոխությունը ակնհայտ զգացվում է։ Երկներս կա, որ շատ արագ է լինում փոփոխությունը, երկներս կա դանդաղ։ Օրինակ, շատ արագ ենք մենք օրցնում սպյուրկը Ռուսաստանում։ Սարսափելի արագ, ասենք, երեխաներն արդեն հայրեն չգիտեն, որտեղ օրինակ ասեմ մենակ Մոսկվայում կամ 1-2 հայական դպրոց։ Բայց գրեթե միլիոն հայ ապրում Մոսկվայում կա լավ 600.000-700 դենս այդ սամուներում էլ եւ կա մեկ կամ երկու հայկական դպրոց լոս անջելեսում որտեղ որ էլի ապրում է մոտ 600.000 հայ ընդհանուր շրջանում լոս անջելեսի 506 606 10, համոներումի շուրթի վայրի էլի այնտեղ կան տասնյակ, մի քանի տասնյակ հայկական դրոսներ, շատ-շատ հայկական դրոսներ կան, չէ՞։ Այդ մոթեցումն է նաև։ Դե ամեն դեպքում դեսուն որքան էլ փորձ է արվում ողել մշակույթի իրազդեցությունը ունենում է եւ այդ բնակությունը տեղում միանշանակ չի կարող դերականորեն անդրադառնալ։ Այո։ Ո՞ր ամ ներդրումներ շատ կան այս պահին աշխարի տարբեր կողմերից Հայաստան։ Հայաստան։ Չէ, աշխարի տարբեր կողմերից չկան միանշանակ։ Եթե նույնիսկ այն սեպտեմբերի պատраազմը ցեթո սառածվեցին, որտեվ այդ սեպտեմբերի պատраազմը ցույց եղավ, որ country risk հաշվացում կա, էլի բիզնես տնտես բիզնեսում, որ այդ երկիրը ռիսկ է։ Կոնկրետ էսելի չի։ Հա, կոնկրետ էսել չի, ու երբ որ մենք մենք կանադայեր չունենք բանակ, որը երաշխավորի ըը on vot angutsune yerkri menk batsarvuma unenank nerdzurmer tsrcits et shat karavor ban ael aisinka menk banak banak matatsumenka mer zinvorneru chzoghven mer inkenere yegbanere chzoghven samanum yev anban bets entarapes et dran naev ambach tantatsjuna dray man vorak qahvats yes ornatitem mi kan et mijazgayn khoshor proyektner vor mi ankamis stop tvetsin durs ekan hayastanets yerfor samanevira krakusner egav Ա ինչ ներդրումներ են լինում։ Հիմնականում ներքին ներդրումներ են լինում եւ ստիպված ներդրումներ։ Ստիպված ներդրումները ես ասում եմ ռուսական այս ոճի մի ফোর্স մաժորի հետ կապված ծրագրեր, որ գումարեկավ այդտեղ։ Այդ մեկ, որ նույն մեր ակումբից էլ երեկ մեր Կրասնոդարի մասնաճյուղից տղաներին է դի անշարժ գույքով են զբաղվում, եթե լինեն, ասում են, ուզում են Հայաստանում մի քանի միլիոն դոլար ներդրում անել անշարժ գույքի ոլորտում։ Ա այնտեղ անշարժ գույքով են զբաղվում, այնտեղ Մերելաշուկան միանգամից Կրասնոդարում բարձրտն պաստով կողմից լին բոնուս փոլուխ տեխնիկան տեղափոխում են հիմա այդ նախին ուկրաինա տալասներին դերականնելու համար այսինքն ինչ կան տեխնիկա կտանում են նաեւ այսու ընդ էք կողնելա շուկան ու իրենք ուզում են դիվերսիֆիկացնել եւ այսཐեր են ներդրումներ անում։ Այդ այդ պրիմիտիվ օրինակեր, որ 1 2 3 միլիոն դոլար համատարար փոկեր թվերի, բայց ավ շատ ավ մեծ թվեր են հոսել Հայաստան, դա ստիպված ներդրումն է լավ կարելի ասել այդպես ա ոնց որ։ Իսկ ու նաեւ տեղական ներդրումներ են, հայրը, հայրը եւ սպորտից, հայրը եւ ներըից, եւ անիվանն էլ, բայց նույն այդ երկրի ռիսկի պատճառով շատ-շատ այլ մեծ ներդրումներ չի գալիս Հայաստան գնում այլ երկրներ Ռուսաստանից, օր ասվում ներդրումներ։ Ես գիտեմ, որ հայկան Ռուսաստանից, որոնք որ 100-ավոր միլիոն դոլարներ, նույնիսկ միլիարդի հասնող թվեր ներդրում են արաբական շուկայում, Դուբայում, ընդտանը։ Միլիարդին հասող։ Միջավայրը դեմիանշանակ ծեղծված է, իսկ Հայաստանը։ Մի քովը կարող են Մարսել այդքան գումարներ հայստան դենտեսի ու պատրաստ չի։ Թենք մի գործարանը Ռուսաստանից մի միլիարդ կամ միլիարդ պլյուս կմարը տեղափոխել դու բայ ու դերսսել գործան լա հայաստանում մեր 2.5 միլիարդի տրանսֆերներն է այս տարի դոլարի կուրսան ընցավ քիչը մտտտեսությունը գնա ամբողջությամբ էլի պատիվսկ մի գործար մի միլիարդ տեղափոխի հայաստան այսինքն մենք բան ենք փոքրիկ են դի էլի շատ ցավոք արդի որպես տաճար իսկ կարաբական աշխարհը գրող ու է կարծես թե շուկաները դե հա նոր չե բայց արդյունավետ աշխատում են իրենց կարողացան տեմպը չի դանդաղում էլի ամեն դեպքում իրենք կարողացան իրենց նաֆթային գումարները շատ արդյունավետ ներդնել ռեալ սեկտորում ու շատ հրաշալի օրենքների միջոցով նույն արաբական emirates-ները も օրենքա որ նաֆթից ստացած շահույթը երբ էլ իրավունք ունեն հանեն պետքա այդ գումարով այլ բիզնեսի հիմներ այլ այլ oil business-ից դա չի շաութ, նոր կարող են անել բիզնեսից։ Ու արդենք ու ի՞նչ է ասում է դերքնա դերերի, այնպես հայտնվեցին արագ չե Դուբայում կամ Աբու Դաբիում, որտեղ այդ նաֆտային գումարը իրենք միտեղ պետքա ներդնան չե։ Իսկ հա շաութ չեն կարող ու ի՞նչ է շաութ անել, այլ լավը ներդնելու տարբերակ դաշար գույքն է, որ իրենք ստիպված արդեն սկսում են անշարժ գույքի ոլորտում գավառներ մանկալ և ներդնել մենան որ դրա արդյունքում շաութը կարողանան նոր հետ վերցնել։ Ահա մի հարց է, քանի որ անշարժ գույքից խոսեցինք, նկատելի է որ պատերազմից հետո Հայաստանում այդ քառուցա պատողները բավականին ակտիվացել են։ Ինչի հետ է դա կապված։ Դե չի ասի հետո պատերազմից, ընդհանրապես, 44-օրյան նկատի ունեք դուք։ Այո։ Հա, 44-օրյան։ Դե 44-օրյան երկու բան կա, պատճառ կա նախ, մարզերից հետաքրիություն առաջացավ Երևան ու բնակարան գտնելու ուղությամբ, ասենք նույն Կապան, Գորիս, Արցախ շատ շատերը ով գումար ուն էր հետ գծած կամ ով տարբերակ ունեն այտունը вачаրած, այդտեղ դուն գնաց կամ գումարով ստեղ դուն գնաց, այսինքն մեկ այտենց ակտիվացավ։ Արցախից ունեն քիչ դամիշկան ունեն այստեղ տեղափոխված։ Մե այտ երկու տասնյակ հազար հայ հնարավորը արցախից տեղափոխվում է այստեղ։ Ա- որոնք փորելի մի մասը բնականան գնաց, մի մասը վարցացին, իսկ երբ որ վարցացին, այդ այն մարդորը Արցախտում էս բնականը գնաց իր համար ուրիշը գնաց եւ այն մը այդպես ակտիվացավ։ Այսինքն պատճառն է հետո պատճառն դա ված ոմ պատճառը այդ եկամտարթի օրենքի ավարտի մասին ինֆորմացիան էր որ մինչև 23 թվականն է կարծեմ ավարտվելու եկամտերքի օրենքը իսկ այդ ոնց որ ареստական խրախուսեց որ մարտի 9-ով եկամտարթի հարցումներ ար아가րացեցին բնակարներ գնեն ու էլի تنس պիկ եղավ ареստական որը որ համակավ նույն այդ պատrazմից հետո ժամնակը շրջանի հետ յերթե դերքում հիմնական պատճառներն է որ սենց հա երրորդը դա ռուսաստանից է հոսքը որ այս տարի ավելի շատ եղավ պատrazմից սկսած ու այդ երկրորդ ալիքը հրափ բոլիզացիա հետ կապված այդ ամեն ինչի արդյունքում ինձ մոտ ոնց որ այդ այդ շուկան ա ծած աճ գրանցել նույն ես դիտեմ որ նայվ հյուրանցային Եվal երկններոն որտեղ որ ռուս ինժեներ Դուբայում։ Դուբայում էլ էլի այսպես, մենք ընդտեղս որ եկանք մի միլիոն ռուս կայ այդ դարձամ Դուբայում։ Այսինքն Օման ամեծ ազգն են այդ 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 ռուսները արաբական emirություներում։ Այդտեղային արաբները չհաշվում։ Մի միլիոնը կարծեմ իրանց են ացամ, մի թե միլիոն 200000, բայց, ըստում, տեղային արաբները այդ հավասար իրենք ռուսներն ամնամեծ ազգն են ու Դուբայը ասենք ռուսներին լեզուն դարձել է հսովորական։ Դա 10 միլիոն մնացություն կա։ Այսինքն 10-ից 1 Պաստոքսը ռուսերեն։ Հետաքրքիր թվեր է։ Շնորհակալ եմ ծրույցի համար։ Ինչպես հարկելի ռադիոլսոներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ ցորարար 5 շաբթիներ մեր եթերում <th> մուղեղով հաղորդումն է𒅅 լսում կամ դիտում իմ ծրուցակիցներ Մանթաշյանց Գորցարարների միության համահիմնադիր նախագահ Վահրամ Միրակյանը։ Երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանն ներաշխատում այսօրվա համար այս կանը կհանդիպենք հաջողություն։